կփոխեիք Հայաստանում։ Ամեն ինչ։ Իսկ դուք այստեղ ցես երջանիկ զգում եք։ Միայն Հայաստանում, բայց ոչ այս վիճակով։ Իսկ ինչ փոխելու դեպքում կզգաք ցես երջանիկ։ Այ սիրելիս, այնքան բան ապետ փոխել։ Այնքան բան, որ մի բառով չեմ կարող։ Ումից ամեն մեկը իր ընտանիքից։ Նիկոլի։ Իսկ երջանիկ եք ցես այստեղ դուք զգում։ Իհարկե ոչ։ Ինչ կփոխեիք Հայաստանում։ Իշխանություն։ Ես կարող եմ որևէ բան փոխել։ Ձեր կարծիքով եթե հնարավորություն ունենայիք, ինչ կփոխեիք։ Մարդկանց կփոխեի։ Եթե հնարավորություն ունենայիք, կփոխեի մարդկանց առաջինը։ Իսկ կողմեք, որ Տավուշում սահմանազատումը իրականացվում։ Իհարկե ոչ։ Մասնակցում եք Տավուշը հանուն հայրենիքի շարժմանը։ Չեմ մասնակցում, որովհետև ուժերս չէի որ մասնակցեմ։ Բայց հետևում եք, աջակցում եք նրանց։ Որոշակի հետևում եմ, այո։ Ձեր կարծիքով հաջողության կհասնի շարժումը։ Եթե արդարա, եթե օրհնված է, եթե աստուկամքն է, կհասնի։ Ես ինքս չեմ կարող փոխել կներեք։ Ձեր երջանիկ զգում եք այստեղ։ Այո։ Շատ բան կփոխեի, եկեք բան չաս։ Իսկ ամենասպասվածը որը կփոխեիք։ Կարգին ապրիլը։ Ոչ նորմալ թոշակ ենք ստանում, ոչ նորմալ աշխատավարձ ենք ստանում, ինչ փոխեմ ես Հայաստանին։ Ցանկանում եմ, որ լավ լինի, գոնե այս նոր սերունդը մի երկու բան հասկանա, ապրի, կյանքը վայելի։ Ինչ ասեմ, թող փոխեն մեր ղեկավարները։ Ըստ ինձ, շատ բան կարանք փոխենք, բայց եթե փոխվի։ Դե կոնկրետացնեն, չեմ կարող ասեմ կոնկրետ մի բան, բայց շատ բան կարա փոխվի, իրավիճակը, այս խառը վիճակը հանդարտվի, մի քիչ բարենպաստ պայմաններ լինի, շատ բան կարա փոխվի Հայաստանում, բայց ոչ չի լինում։ Ուշադրություն կդարձնեի բժշկությանը։ Վատ վիճակում է մեր բժշկությունը, բժշկության կփոխեի։ Իսկ դուք ձեզ երջանիկ զգում եք այստեղ։ Այո, շատ։ Երևի ոչ մի բան։ Այս ամեն ինչ ձեզ գոհացնում է։ Ի՞նչ։ Ամեն ինչ ձեզ գոհացնում է։ Ոչ մի բանն է չի գոհացնում, Ազիզ ջան, մարդիկ աշխատում են իրանց հարալ քրտինքով, ոչ մեկին էլ հիմա հավատալ պետք չի։ Շատ բան։